Պարոն վարչապետ, դուք կառավարության նիստի ընթացքում անդրադառնալով հեղուկ գազի գնին, ասացիք, որ հաջորդ դեկտեմբերին այդ գնի բարձրացումը տեղի չի ունենա, նկատի ունենալով, որ ճանապարհների ապահովման կոնտեքստում տեղի չի ունենա, բայց մենք տեսնում ենք, որ բենզին եւ այլ մթերքներն անգամ Ռուսաստանից, Ղազախստանից, Ադրբեջանից հասնում են Հայաստան, ինչու պարոն վարչապետ գազի հեղուկ գազի հիմա չի ներկրվում Հայաստան, քանի որ արդեն ճանապարհն է բացվում եւ արդեն հիմա կարող ենք այդ գնի իջեցումը ունենալ եւ թրիպի հետ կապված պարոն վարչապետ անվտանգության եւ մաքսային կետերի հսկողության առումով դեռ հարցերը ճիշտ է փաստաթղթում նշվում են, բայց շարժումները շարունակվում են, անվտանգությունը ով է իրականացնելու եւ մաքսակետերում հայ սահմանապահներ լինելու են, հայ մաքսավորներ լինելու են թե ոչ, ու որովհետեւ շարունակվում են փիլումները, որ ինչ տարբերություն սա յուրատեսակ միջանց կա, մեկը միջանցքը տվեցիք։ Գիտեք, տեքստ կա հրապարակված, այնտեղ ամեն ինչ գրված է եւ կարող է միշտ գտնվել մարդ, ով այդ տեքստը կարդա, ասի հա բայց, այսինքն ձեր տեքստը հենց դրա համար է, որ այդ բոլոր հարցերի պատասխանները հնչեն եւ տեքստը տալիս է ձեր բոլոր հարցերի պատասխանները, ասելով, որ մաքսային, սահմանային ոլորտներում Հայաստանի սուվերեն գործառույթները անքննարկելի են։ Այսինքն այդ բոլոր հարցերի պատասխանները տրված են, տեսեք դուք ասում եք մարդիկ կան, որ այդպես են ասում, այդպեսի մարդիկ միշտ կլինեն։ Այսինքն երբ որ սահմանապահը եւ մաքսավորը կանգնած լինեն, էլի կլինեն մարդիկ, որ կասեն այդ ընդեղ չեն։ Կամ այդ իրանք չեն։ Կամ ընդեղ են ուղակի ձևի համար։ Այսինքն ես նախկինում էլ այս ամբիոնից առիթ ունեցել եմ ասելու, որ կան տերմիններ։ Տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն։ Եվ այդ տերմինները ես ասել եմ, որ կարտահայտվեն եւ արտահայտվել են իրականացման շրջանակում։ Ինչ վերաբերվում է մնացած ապրանքախմբերի ներմուծումներին, ես կարծում եմ, որ շուկան ինքը իրեն կարգավորի։ Ես էլի ուզում եմ հիշեցնել, որ կառավարությունը չի զբաղվում որևէ ապրանքախմբի ներմուծմամբ, կառավարությունը ստեղծում է պայմաններ, որպեսզի մասնավոր հատվածը ձեռք բերի գործարար պայմանավորվածություններ եւ գործի այդ շրջանակներում։ Համոզված եմ, որ շուկան ինքը իրեն կկարգավորի, մեր խնդիրն է, որպեսզի կառավարությունը ստեղծի հնարավորություններ, որ այդ կարգավորման եւ շուկայի խնդիրների լուծման հնարավորություններ ստեղծվեն, ինչը ես կարծում եմ, որ այլևս ակնհայտ է։ Հաջորդ հարցը Ռոզա Պարոն Փաշինյան, դուք տեղյակ եք, որ ադրբեջանցիները ներխուժելով Շիկահողի պետական արգելոց հատում են Հայաստանի Հանրապետության անտառները։ Մենք մի քանի անգամ ահազանգ ենք ստացել այդ մասին եւ Կապան համայնքի համայնքապետները մեզ ասել եւ գյուղացիներից նաեւ վերջերս կային ահազանգեր մարդիկ ասում են ամենօրյա ռեժիմով այնտեղ դրուժբայի ձայներ են լսում։ Հիմա դուք եւ ձեր թիմակիցները վերջին շրջանում այսպես սկսում եք անել հայտարարություններ, որոնք ադրբեջանցիներին ձեռնտու են, օրինակ ասում եք Հայաստանի Հանրապետության ենթակայության ներքո կան տարածքներ, որոնք պատկանում են Ադրբեջանին, ինչ որ ենթադրյալ տարածքներ չգիտեմ, բայց չեք խոսում այն մասին, ոչ մի բառ, անգամ մեր շրջակա միջավայրի նախարարությունը հրապարակային չեք ասել, որ բնապահպանական աղետ կարող է առաջանալ, հատում են պետական արգելոցի ծառերը եւ չեք խոսում։ Ինչու է այդպես, որ օրինակ խոսում եք այն մասին, որ մենք իրենք ունենք տարածքներ մեր ենթակայության տակ, բայց դուք չեք խոսում այն մասին, որ ներխուժելով մեր տարածքներ մեծ վնաս են հասցնում մեր էկոհամակարգին եւ ինչու հիմա չեք բարձրաձայնում այս խաղաղության թրիփի, չգիտեմ, շրջանակներում զորքերի հետ քաշման հարցը, ինչու եք անդադ ասում կմնա սահմանազատման, չգիտեմ, շրջանակներում, ինչու օրինակ հարցադրումներ կան, թե ինչու օրինակ չեք ամերիկյան միջնորդությունն օգտագործում նաև այս ուղղությամբ, ինչու եք հետաձգում դա, որովհետև դա կարևոր հարց է, նախ պետք է զորքերը գնան իրենց դիրքերին, հետո նոր ասենք լինի խաղաղության այդ գործընթացը, որի մասին դուք խոսում եք, շնորհակալություն։ Նախ առաջ այն տեղեկությունը ծառերի հատման մասին ես երբեք նման տեղեկատվություն չեմ ստացել եւ եթե նման տեղեկատվություն լինի, որ Հայաստանի ինքնիշխան տարածքում ծառեր են հատվում կամ էկոլոգիական աղետ է տեղի ունենում, բնականաբար մենք դրան չենք կարող որևէ ձևով չարձագանքել։ Գիտեք, ներողություն եմ խնդրում, բայց ես մամուլի ոչ բոլոր հրապարակումներն եմ կարդում եւ ես համոզված եմ, որ եթե լիներ
որովհետև մամուլի հրապարակումներին որ հետևենք, մենք այսօր հիմա այստեղ չենք, այլ բոլորովին ուրիշ տեղերում։ Եթե լինեն մամուլի հրապարակումներ կամ տեղեկություններ, որոնք պատշաճ կլինի, որ վարչապետին զեկուցվի, այդ մասին կզեկուցվի։ Ինչ վերաբերվում է սահմանների հարցին, ելի ուզում եմ ընդգծել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը հասել են խաղաղության Ալմատի հռչակագրի հիման վրա։ Այդտեղ չկա մոտեցում խոսել, տեսեք, ասում եք բաներ, որ ձեռնտու է Ադրբեջանին, ոչ ես ասում եմ բաներ, որ ձեռնտու է Հայաստանի Հանրապետությանը եւ բխում է ճշմարտությունից։ Եվ Ալմատի հռչակագիր կա, որ նշանակում է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքը նույնական է հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի հետ եւ Ադրբեջանի տարածքը նույնական է ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի հետ։ Այդ տարածքները հայտնի են եւ երբ որ ասում եք դուք չգիտեք ինչ տարածքների մասին է, որ այս տրամաբանությամբ մեջ է գտնվում, դա բոլորին հայտնի է եւ այդ խնդրի լուծման ճանապարհը սահմանազատումն է, որովհետեւ սահմանազատման հետ կապված մենք ունենք նաև ինստիտուցիոնալ եւ Հայաստանում եւ Ադրբեջանում բարձրագույն իրավական ուժ ունեցող փաստաթուղթ։ Խոսքը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների իրենց համապատասխան անուններով, ես հիմա պաշտոնական ճշգրիտ անունները չեմ ասում, համատեղ գործունեության կանոնակարգ եւ այդ գործընթացում բոլոր խնդիրները կլուծվեն։ Ձեր հարցին պատասխան։ Ես ձեր հարցին պատասխանեցի։